Գիտեք, որ շատ շատ օրտնված օրեր էր այս ամբողջ ընթացքը, ինչ այն պահից, երբ որ եկել ենք Հայաստան, շատ օրտնված ժամանակներ էր, թե Դիլիջանում, թե հանդիպումներ, տարբեր մարդկանց, տարբեր հովների հետ, ուղղակի շատ լեպ, լեցում պահեր։ Քանիսին այս փառաբանության ընթացքում, քանիսին հպվեց Սուրբ Հոգին։ Ամեն, նա շարունակվելու է ընթացքում, դու դրա մեջ ես մնալու, ամեն, ալելույա։ Փառք Տիրոջը, գիտես, երբ որ դու գիտես, որ պետք է գնաս մի տեղ ծառայելու, այսինքն էտի նման է, ոնց որ հարազատի ծնունդը կազմակերպես, չէ, ինչ-որ պատրաստվում ես, ինչ-որ բաներ ես գնում, ինչ-որ մտածում ես, ես պետք է լինի, նա պետք է լինի, սեղանը դատարկ չի լինի, չէ, հետո շատ բաներ Աստված ինքն է ավելացնում դրա վրա, չնախատեսված բաներ, ամեն, հալելույա, այն ինչ-որ տերը պատրաստել է այսօր, այս օրերին, այս օրը քեզ համար, այս ժամին քեզ համար, ամեն, սա քո ժամանակն է։ Փառք Տիրոջը, գիտես, իրականում ես չգիտեի, որ այսօր առաջի շաբաթվա այս կիրակին դուք զոհաբերություն եք հավաքում, շենք եք ուզում առնեք, սարքեք, չգիտեմ ինչ եք անում, մի խոսքով խառնեք, ալելույա, բայց, ուզում եմ մի փոքր ասեմ այն, ուզում եմ հիմա այս ժամանակը զբաշխեմ մի քանի մասի, հավատում եմ, որ Սուրբ Հոգին ինքը թույլ կտա և կառաջնորդի այնպես, ոնց որ պետք է լինի, ամեն, հալելույա, ամեն, եթե դու եկել ես ինձ հետ այսօր հանդիպելու, մենք ունենք ընդամենը 2 րոպե, ձեզ ասեմ բարև, որտեղից եմ ու շատ կարամ, շատ ջերմ գնամ ստեղից, չգիտեմ, հետո կհիշես ինձ, թե չես հիշի, դա կարևոր չի, բայց մենք բոլորս եկել ենք այստեղ մեկ նպատակի համար, հանդիպելու Հիսուսի հետ, ամեն, և շատ անգամ, որ ասում ենք, Հիսուսն այստեղ, մի անգամ մեկ մոտիկացավ ինձ հարցրեց, ասեց, ինչո՞ւ ես կամ վստահասում, ասի, որովհետև դու ես ստեղ, հենց քո պատճառով է Հիսուսը եկել, խոսնա ասում է, որտեղ 2-ը, 3-ը մեկ տեղ միաբանվեն, ես նրանց հետ եմ, ամեն, ամեն, դու ստեղ ես, ու այս սա պատճառը, որ այսօր Հիսուս այստեղը, սա թանկ պատճառը, որ Հիսուս այսօր այստեղը, մեզանում է, և ինչ է անում Հիսուսը, երևի այն վերջի շարքում նստած այն, եղբայրը այն վերջում, որ նստած է, ձերով սենց արային, այ Հիսուսը կողքը տա, երևի մտածենք, որ Հիսուսը իր կողքը ընդեղ նստած է, հիմա ուրեմն պետք է դալիճը պտտացնենք, հա, բայց, երբ որ Հիսուսը գալիս է, գիտես նա ծառայությունը արդեն 2000 տարի է, որ երկրի վրա չի ավարտվել, ամեն, որտև չի ավարտվել, շարնակում է, Հիսուսը այստեղ է ինչ անելու, Հիսուսը այստեղ այսօր հպվելու կո կյանքին, ամեն, այսօր Աստված եկել է հպվի կո կյանքին, նա երեք այսօր և հավիտյան նույնը, իհարկե, շատ անգամ դու հպումներ ես ունեցել, շատ բաներ քո կյանքում փոխվել է, ամեն, քանիսի կյանքն է փոխվել, իմ կյանքն է փոխվել, ամեն, հալելույա, որովհետև եթե իմ կյանքս փոխված չլիներ, որստեղ չէի լինի, Հրազդանը իմ մանկության վառ հիշողությունների տեղն է, որովհետև երբ որ փոքր երեխա էի, ծնողներս մի ամսով ու ինձ ուղարկում են Քերուս տուն, ամենաչսիրածս բաներից մեկն էր, ճիշտ ասած, բայց գալիս էի Քերուս տուն, Քերիս ապրում էր միկրոշրջանում, հա, որն էր, առաջին էր, երկրորդն էր, չեմ հիշում, մի խոսքով իմ վառ մանկությունից հիշողություններ ունեմ, ձեր փողոցներով վազում ենք, խաղում ենք, ընկերներ ունենք, որոնց անունները չեմ հիշում, ոնց իրանց էլ չեմ հիշի, անկել ինչ չեն ճանաչի հաստատ, դրա համար կարամ ազատ խոսամ, գալիս ենք ստեղ, մենք լավ ժամանակ ենք ունենում, հետո մի անգամ ձեր մոտիկ տարածքում ստեղ ճամբար կար, հա, որտեղ էր, ոնց էր կոչվում է ճամբարը, չգիտեմ, ես ատեղ ձեր ես տարածքում համարձակություն ունեցա լյանային առաջարկություն անելու, ուտեղ շտով
իմ կյանքը շատ շատ հարցերով կապված է այստեղին եւ գումարած դրան այսքան հարազատ մարդիկ կան որ ձեր հովիտները այն ժամանակ հիշում եմ որ շատ անգամ պատիվ են կունեցել հովրիտայի կողմից հրավիրվելու այս ծառայությանը մասնակից լինելու այսօր հովիտ կարենա ամեն ու հիանալի ամեն լինել ասո ժողովրդի մեջ ամեն ուրեմն ես եկել եմ արդասամանեն, եկել եմ Հունաստանից, բայց իմ սիրտը ստեղ ամենք 20 տարի արդեն ապրում ենք Հունաստանում, եւ եթե դու ինձ գիտես, մենք ապրում ենք Թեսաղոնիկե քաղաքում։ Առաջի Թեսաղոնիկեից երկրորդ, մենք երրորդն ենք։ Դա համար այսօր լինելա թուղթ արդ Թեսաղոնիկեցի։ Ամեն, հալելույա։ Եվ այն ինչ որ Աստված ծրագրավորել է անել, ոչ մեկ չի կարող կանգնացնել Աստծո ծրագիրը։ Ամեն, հալելույա։ Դուք շատ անգամ կարող ես մարգարեական խոսք ունենաս, վայ, կյանքդ փոխվել է, ընտանիքդ է փոխվելու, ամուսինդ է փոխվում, կինդ է փոխվում, չգիտեմ, ինչ որ մեկը քո կյանքում կա, որ պետք է Քրիստոս ճանաչի, փոխվի, հա, եւ հանկարծ դու հանդիպում ես մի հատ մեկին, որ ասում է չեմ փոխվելու, հենց էլ մնալու եմ։ Հա, կարող է տղա, հա, կարող է քո տղայի նման ես էի, որը շատ անգամ մորս պատասխանում էի, չեմ փոխվելու, լավ եմ անում, ինչ անում եմ, լավ եմ անում, իմ կյանքն է, ոնց ուզում եմ, անում եմ, ծանոթ ձենա, հա, լսել ես ինչ տենց բաներ, հա, լավ եմ անում, ինչ ուզում եմ, անում եմ, ոնց ուզեմ, տենց կանեմ, իմ կյանքն է, ինչ չասես, ես ոնց անեմ, ինձ ձեր եկեղեցին պետք չի, ինձ ձեր Հիսուսը, ես իմ Հիսուսը ունեմ, ոստո շատ անգամ գիտես ինչն է հետաքրքիր, որ իմ Հիսուսը ու քո Հիսուսը մեկ-մեկ տարբեր կերպարներով են, էլի, հա, իմ այն Հիսուսը, այն սուտ պատկերացման աստվածությունը, որը կար կերպարը ինձանում, դա գիտես տենց մի սենց աննորմալ կերպար էր, որը եւ աննորմալ ճանապարներով էր տանում, որը չգիտեմ ինչի, որ այն ճանապարով, որ ես էի գնում, լայն էր, հնարավորությունները լայն էին, ասֆալտ էր լավ հավեսին, հա, բայց կյանքս դժոխք էր գնում, հա, մենք ասում ենք, ոնց ենք շատ անգամ ասում ենք, մեռնենք խաչի զորության, դե, մենք կարանք մեռնենք խանում խաչի զորությանը, բայց խաչի զորությունը չընդունենք մեզանում, որ իրականում մեր կյանքը փոխի, ամեն, Հալելույա, մենք փոփոխման կարիք ունենք, մենք ունենք փոփոխման կարիք, սիրելիս, եւ արդեն 29 տարի է, 29 տարի է, որ ես եւ իմ կինս մենք ծառայում ենք տիրոջը, դրանից 9 տարիներ մենք ծառայել ենք Հայաստանում, Հայաստանի տարբեր մասերում ծառայել ենք, հա, մենք ծառայել ենք տարբեր տեղերում, ինչևից է, եւ ինչն է սրա, ինչն է սրա կարևորությունը։ Երբ որ խոսում ենք ծառայության մասին, երբ որ խոսում ենք սրա նշանակության մասին, մենք ասում ենք մենք ուզում ենք սենց լինի, մենք ուզում ենք լենս լինի, բայց գիտես Աստված ինչ որ մի բան սկսում է քեզանից, Աստված ինչ որ մի բան սկսում է քո կյանքից, մենք մտածում ենք, գիտես ինչ, շատ անգամ մենք մտածում ենք, ինչ որ Աստված պետք է սկսի, հա, թողը սկսի, ես դեմ չեմ, Աստված, հիմա ես ասեմ, Աստված փոխելու է Հրազդանը, դուք ասես ամեն, ես էլ կասեմ ամեն, այն քույրիկն էլ սիրուն կնկարի, սենց սիրուն տեսք ունենամ, կրակոտ հայացքով, չէ, ամեն, բայց այդ ամենը սկսում է քեզանից, հա, երբ որ դու ասում ես ամեն, գիտես, ոչ թե դու ընդամենը ազատագրում ես քո համաձայնությունը, դու ասում ես, ես այդ գործի մեջ եմ, ես ստեղ եմ, հա, հիմա երբ որ սրանից հետո ասես ամեն, մի հատ մտածի ինչ ես ասելու, ասելու ես ամեն, թե չես ասելու ամեն, ամեն, ինչ որ Տերը սկսում է ինձանից եւ քեզանից, հալելույա, մի անգամ Տերը ինձ ասեց, տուր ինձ Հայաստան, ասի ես Հայաստանի պրեզիդենտը չեմ, ոչ վարչապետն եմ, այն ժամանակ վարչապետ պրեզիդենտ էր,
Ասի, ես Հայաստանը իմս չի, ես սեփականությամբ չունեմ, չեմ զբաղվում, ես ոչ մի բան չունեմ Հայաստանում։ Հայաստանը ինձ ինչ ես ուզում։ Ինչ տամ քեզ Հայաստանը։ Գիտես, այսօր ասած քեզանից բաներ ա ուզում ու դու կարող ես զարմանաս, ասես, դա իմս չի, ես քաղաքապետը չեմ, ես մարզպետը չեմ։ Ես սա չեմ, ես սա չունեմ։ Ոնց ես քեզ տարամ տամ դա։ Գիտես, ինչ որ ասած քեզանից ուզում ա, հա, դա ուզում ա, նա ուզում ա քեզ դրանում գործադրի։ Ամեն։ Ասած շատ լավ գիտի դու ինչ ունես եւ ինչ կարողության տեր ունես, ինչ ճանապարհով ես գնում, ամեն օրն ու ժամը, վարկյանը, մորդ որովայնից սկսած մինչեւ այս պահը, ինչ որ գլխովդ հենց հիմա անցավ, Տերը գիտի։ Ամեն, չկա ոչ մի ծածուկ բան տիրոջից, չէ՞։ Կա մի ծածուկ բան, չկա տիրոջից որևէ մի ծածուկ բան, հալելույա։ Ամեն։ Մենք մտածում ենք, օ՜, մենք էսա, էս կանենք, մենք մտածում ենք, մենք էս կանենք, մենք մտածում ենք, այնս կանենք, հետո սենց դարդոտված գիշերներ ենք ունենում, ո՞նց անենք, որ ո՞նց լինի։ Հա՞։ Մենք շատ անգամ ուզում ենք աստուն օգնենք։ Գիտես ինչքան ենք ուզում աստուն օգնենք, այնքան ենք ուզում աստուն օգնենք, ոնց որ աստված ինքը չի կարելի ան օգնի, մենք պետք է գնանք ան օգնենք։ Նայ։ Ես հավատում եմ այն ուղերքը, կարող հիմա մտածածած մարդը ինչա խոսում։ Որ իմանայք ասեին։ Հայերեն եմ խոսում, հույներեն չեմ խոսում։ Ինչևիտ է, այնինչի մեջ աստված մեզ կանչել է, որ ինչ տա, որ կարողություն տա քեզ գործադրելու։ Ամեն։ Երբ որ Տերը քեզ մի բանի մեջ կանչում է, ինձ մի բանի մեջ կանչում է, Տերը քեզ կարողություն է տալիս գործադրելու։ Ամեն, կարողություն ա տալիս, ասա կարողություն ա տալիս։ Ամեն, երկնային կարողություն ա տալիս, կարողություն ա տալիս, ինչ անելու, գործադրելու։ Հալելույա։ Տերը կարողություն ա տալիս քեզ գործադրելու։ Ամեն, ասած գիտի որ դու դա չունես, բայց Տերը քեզ կարողություն ա տալիս գործադրելու։ Ամեն, հիմա եթե դու նայում ես ձեր տարածքին, եթե դու նայում ես ձեր տարածքին, մտածում ես, ով ազում, որ այս տարածքը փրկվի այս ռեգիոնը։ Օ՜ւ, հալելույա։ Եսի։ Ամեն։ Դու ուզում ես փրկվեն մարդիկ, դու ուզում ես, դեր ուզում ես, եթե շատ ես ուզում մարդիկ փրկվեն, գիտես, ձեր հովը պետք է ունենա միանգամից երկու պրոբլեմ։ Այսինքն կա երկու պրոբլեմ։ Առաջինը մտածում ա հիմա ոնց դալիճ ենք առնելու, հետո մտա հենց որ հասնելու ա այդ դալիճի, մտածելու ա փոքր ա։ Ինչի մեզը չառանք, չէ՞։ Այսինքն պրոբլեմները չեն վերջանում, ամեն։ Սիրելիս, երբ որ խոսում ենք այն խոսքի կարևորության մասին, Տեր, ես ուզում եմ այս ռեգիոնը փրկվի, ես ուզում եմ այս ժողովուրդը փրկվի, ես ուզում եմ այս քաղաքը փրկվի, ես ուզում եմ երիտասարդները փրկվեն, այս մանուկների օրտնությամբ մենք բոլորս օգտված ենք, ես ուզում եմ իրանք փրկություն ունենան, ես ուզում եմ փրկությունը գա, ես ուզում եմ փրկությունը գա, ես ուզում եմ կյանքերը փոխվեն, ես ուզում եմ ամբողջ աշխարհը փրկվի, բայց հարց, ով կգնա։ Ամեն։ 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 Հալելույա։ Տիրոջ խոսքը ունի ողջ երկնային զորությունը։ Տիրոջ խոսքը ունի ողջ երկնային զորությունը։ Երբ որ ես ու դու ընդունում ենք Աստծո խոսքը մեզանում, Տիրոջ խոսքը ունի ողջ երկնային զորությունը փոխելու մեր իրավիճակը։ Ամեն։ Հալելույա։ Մենք շատ անգամ անհանգստացած կարանք ասենք, ոնց կարա այսինչ բանը լինի, ոնց կարա այնինչ բանը լինի։ Մենք կարանք շատ անգամ անհանգստացած լինենք, ոնց սա կարա լինի, ոնց նա կարա լինի, ինչ կարանք սա անենք, ոնց կարանք նենց անենք, ոնց կարանք սա ունենանք, ոնց կարանք նրան հասնենք, ոնց կարանք, գրես Աստված զորություն ունի, Աստված զորավոր է, Աստված թույլ ձեռքեր է ուժեղացնում, Աստված թույլ ձեռքերը զորացնում է։ Գիտես ինչի համար, որ իր գործը շարժվի։ Հալելույա։ Աստված օրհնելու է քո ձեռքերը, նայ քո ձեռքերին։ Ես ինչքան անուններ կան այս ձեռքերի վրա։ Կան շատ անուններ։ Նայ այս ձեռքերին։ Երեք մի
Ընտանիք մեզ հրավիրեց միտեղ, երեկոյա։ Սանիս երկար տարիներ առաջ, ես իմ կինը ծառայում ենք Երևանի կյանքի խոս եկեղեցում, ծառայությունից հետո մի երիտասարդ քույրիկ մոտիկացավ ինձ, ասեց այս հեռախոսի համարով կարակ զանգահարեք, իհարկե կարիք ունեն։ Ասի հա, դրսեցի հեռախոսի համարը, դրեցի գրպանս, ենք ծառայությունից հետո համարը շոկ, պետքա գնայինք տուն, ու իմ դիմացս մի հատ տեսարան կար, երբ հասնեմ տուն, երբ դուշ ընդունեմ ու քնեմ, մի հատ հունական տեսարան էր մոտս, ստեղ հույներ կան, կան հույներ, չկան հույներ, մի հատ հունական միսիմերի էր, իրանք հույները ցերեկը քնում են, լսել ես երևի, եթե ուզենաս գաս Հունաստան, պարապի հետի, որ ցերեկը քնես։ Եվ որ մենք հասանք այդ գյուղի մոտ և հասանք այդ գյուղի կանգարը, այդ գյուղի միջոցով միջով պետք է գնայինք։ Եվ որ մենք հասանք այդ գյուղի կանգարը, ավտոբուսը երբ որ կանգնեց, պազ ավտոբուս էր, մոդելը, այն չէր ինչ որ հիմական, շոկ, եւ հարորդն ասեց, հա ինձ տերն ասեց, ինչի, ասեց չէ, գնամ տուն, հանգստանամ, հետո կգամ, ինձ Սուրբ Հոգին ասեց, ինչի հիմա, ասեց չէ, խորհուրդ չեմ հակառակվես Աստծո հետ, երբ որ ասում եմ, արա մեկա ինքը հաղթում ա բոլոր բնագավառում, իզուր կլինի հակառակվես ինչ որ, մեկ էլ վարորդն ասեց, ավտոբուսը փչացավ, ես տիրոջ առաջ եմ կանգնած, իմ կինս կողքս չէր, դիմացի նստարանին էր նստած, այսինքն մենք սենց էինք, ինքը դիմացն էր, ես հետևը, մեկ էլ շուր եկավ նայեց ինձ, ասեց, ես մարդկանց չես խղճում, ես հասկացա, որ թեման լուրջ ա, ավելի ա լսել, մենք իջանք, մտանք մի հատ խանութ, այն ժամանակ չկար, մեր ժամանակներում չկար հեռախոս, տեն ձեռքի էլի, չէ, մի քիչ հնադարյան վախտերից ենք, մի հատ խանութից զանգեցի, մի հատ մարդ ասեց, ալո, կոպիտ, սարից, ձենով, սի բարև ձեզ, ես ես ինչ մեկնեմ, որը չէ ուզում քեզ տենայի ընդհանրապես, բայց ստիպված եմ զանգեմ, ուզում եմ քեզ տեսնեմ, ասեց հարց ու փորձ արա, արի տես, հարց ու փորձ անելով գնացինք այդ մարդուն տեսնելու, տեսանք հայաթուն կանգնած թինք ա տվել բանին, այդ սետկային, սիգարետը ձեռը, հենված, ասի ինչ էլ տեղ ենք եկել տեր, ինձ սրա համար էիր բերել, բայց մոտիկացա, բարև եղբայր, ես ես ինչ մարդն եմ, ինձ տեր ուղարկել է ձեզ մոտ, ինքս ես քարացավ սիգարետը ձեռքը, ասեց արեք գնանք ներս, ինք ներս մտանք, իակին է եկավ վերևից, կրթության ոլորտի վերևից, շատ մարդիկ կրթության վերևում են գտնվում ու վերևից են նայում ներքև, ասի հավատում ես աստիրոջը, ասեց եթե այսօր Սուրբ Հոգով մը կրթնեմ կհավատամ, ու լանային ասեցի քո գործունեությունն ավրեմ, լանան աղոթեց իր համար, ինքը Սուրբ Հոգով մը կրթվեց, ու մի հարց կար, մարդն ասեց վաղը կգաս, ասի հա, ու մի սորը մենք որ պետք գայինք, ընդամենը մեր պայմանավորված ժամից 15 րոպե ուշացել ենք տաքսիստի պատճառով, իմ պատճառով չէր, գիտես ինքը ինչ էր մտածել, մտածել էր, որ մենք հրեշտակներ էինք, ուղղակի եկանք, այցելեցինք ու գնացինք, սիրելիս, այսօր, երբ որ ես ու դու ցանկանում ենք Աստծո հետևից գնալու, ես ուզում եմ հարցնեմ քեզ, այսօր շատ կարևոր թեմա է, դա անձնական դրդում է, թե սիրո դրդում է, ես շատ մարդիկ ասում են, ես գնում եմ տիրոջ հետևից, որ օրտնված լինեմ, ուզում եմ հարցնեմ քեզ, ինչ է այդ օրտնված լինելը,
Ինչ է այդ օրտնված լինելը։ Մի հովիվ ինձ հրավիրեց իր մոտ, ասեց, գիտես, մի բան դուրս չի գալի ձեր ծառայության մեջ, որ դուք սովորաստում եք, որ մարդիկ հարուստ լինեն։ Ես ասեցի, ոչ, դու սխալվել ես։ Եթե այսօր քեզ կանչել եմ այստեղ, եթե դու եկել ես այստեղ, միայնակ մի բանի համար, որ դու հարուստ լինես, որտեղ լսել ես, որ դու երբ որ դարձար քրիստոնյա, դու հարուստ ես լինելու, դու պետք է շատ հարուստ լինես եւ այլն, չգիտեմ, եսի ոնց ես դու պատկերացնում ես դա։ Ես քեզ կասեմ, որ քո հավատքը հիմնված է ստի վրա։ Ես ասացի, եղբայր, դու սխալվում ես, որովհետև ես չեմ երբեք որևէ մեկին ասել, արի Հիսուսի մոտ ու դու հարուստ կլնես։ Ես ասել եմ, արի Տիրոջ հետևի դու օրտնված կլնես, իսկ օրտնության գաղափարը դա հարուստությունը չի։ Դու գտնվում ես այս եկեղեցում, դու օրտնված ես։ Մի մեկը կարող ասի, դե ոչինչ էլի, չգիտեմ, ասես։ Դե հոգևորը տենց այդքան էլ չեն կաճում։ Դե, չգիտեմ, ինչ-որ սենց, ոնց որ այն չլնի էլի։ Ու մարդիկ գիտես, Սատանան գալիս է քո կյանքում, որտեղ որ դու կանչված ես լինելու, գալիս է քեզ հարցնում, ասում է, ոնց որ ինչի՞ չէ, ոնց որ հա լսի, ոնց որ փառաբանությունը ինչի, ոնց որ, չգիտեմ, ինչ ուր էր կորել, ինչի։ Հա, ոնց որ ինչի՞ չէ, էլ մի հատ կողքինիդ նայի։ Ոնց որ ինչի՞ չէ։ Նայ։ Ոնց որ ինչի՞։ Հա։ Մի հատ հարց Սատանան տալիս։ Ոնց որ ինչի՞ չէ։ Եթե դու սկսեցիր պատասխանես, հետո կարողա ամուսնուն հարցնի կնոջ հանդեպ։ Ոնց որ ինչի՞։ Ոնց որ սխալվել ես, չէ։ Հա, լսիս։ Իրականում։ Ոնց որ ինչի՞։ Նայեն, ոնց որ ինչ, ու դու անթատ, երբ որ ասում ես, ոնց որ ինչի, դու կտրվում ես քո տեղից։ Այստեղ այս շենքում սյուներ կան, տեսնում ես այս սյուները։ Եթե ես գամ այս սյունին ասեմ, ոնց որ ինչի, քո տեղ ճիշտ տեղում չես, ոնց որ ինչի, չէ, պատկերացրա, եթե այս սյունը գնա, հետո այս սյունը որոշի, որ ոնց որ ինչի, հետո այն սյունը որոշի ոնց որ այն չի, ես ու դու պետք չգիտեմ որտեղից փախնենք, չէ, որտեվ սա ոնց որ այն չի։ Մենք մտածում ենք, ոնց որ ինչ-որ բան այն չի, մենք մտածում ենք, ոնց որ ինչ-որ մի բան պետք է լինի, ինչ-որ ստենց, դու օրտնված ես այսօր, մի հատ նայի քեզ, ու որն է քո օրտնության հարստությունը քեզանում, որն է օրտնությանը ուժը քեզանում։ Դու քեզ համարում ես օրտնված մեկը։ Մենք երբ որ ասում ենք, ես օրտնված եմ, նայ, եթե ես ունենամ վերջին վիպուսկի BMW-ն կամ Mercedes-ը, ով ես օրտնված եմ։ Եթե ես ունենամ վերջին մոդելով ամեն ինչը կհաղորված տունը, ես օրտնված եմ։ Չէ, եթե իմ բանկի հաշվի վրա ունենամ 1 միլիոն եվրո, ես օրտնված կլնեմ։ Հա, ես ուզում եմ հարցնեմ, բայց կեն մարդիկ, որոնք այդ ամեն ինչ ունեն, ինչի են օրտնված չեն։ Հակառակը, լուծը, վախը, դավաճանությունը, հաճույքը, սուտը, գերելը, ամեն ինչ։ Մենք խոսում ենք օրտնության մասին։ Դու այսօր քեզ օրտնված ես համարում։ Օ, եթե այս աթոռը մի քիչ չոր է, չգիտեմ ով է գնել բերել դրել, եթե մի քիչ այդ մասաժային աթոռներ լիներ, հատուկ այրոպորտում կա, կոպեկը կսում ես քեզ մասաժ անում։ Այսինքն ես երաշտության տակ պատկերացնում ես այդ աթոռը ասես։ Հետևից ասես։ Երևի հով դու պետք է հայտնություն ստանաս աթոռների մասին։ Ոնց որ օրտնված չի, չէ՞։ Ինչ ես դու օրտնված համարում։ Ինչ այդ բարի նշանակությունը քո համար։ Մենք իրականում շատ անգամ կարող ենք այն ինչով, որ մենք օրտնված ենք, չգնահատենք ու դրանից փախնենք։ Ու մենք մտածենք, վաու, ես պետք է օրտնվեմ, ես փախնում եմ իմ օրտնությունը, թող այդ փախնում եմ ուրիշ ճանապարհով, հոպ, փոս ընկավ։ Ո՞տեւ ես պետք է օրտնված լինեմ։
Մեկի համար օրտնվածը լինելը դա խաղաղության հացը չի, դառնության հացն է։ Դառը։ Ես օրտնված կլինեի, եթե գրես, երբ օրտնությունդ կգա իրականում, երբ որ դու սկսես մտածել Աստծուն հաճելի լինելու մեջ, ոչ թե մարդահաճության մեջ։ Ես օրտնված եմ մի մեքենայով, բայց քո մեքենան են յաշիկներից չի, չէ՞ սև։ Լսի, ինչ որ ես ունեմ, դրանով եմ օրտնված։ Հալելույա։ Ամեն։ Մեկի ան հայլու մեջ նայմ, ասում ով, ես ունեմ կնչի սրա նման չեմ։ Սի պարտ դու տիրոչը, որ դու դրա նման չես։ Դա ապրում ես ես քաղաքում, անգամ դու քո քաղաքի արժեքը չգիտես։ Ող, եթե ես ապրեի Եվրոպայում, երևի ես Հունաստանում փողոցում ապերսիներ կան։ Մինչև Հունաստան գնալը ես մտածում եմ փողոցից եմ փողը հավաքում։ Բայց չէ։ Եվրոպան շատերին թվում է, որ դրախտ է, դրախտ չի սուտ։ Վերջերս մի քույրիկ զանգահարեց ինձ, ասեց, հով, հիշում ես մեր օրերը, հիշում ես մեր Աբովյանը, հիշում ես այն դժվար ծանր օրերը, հիշում ես մենք ընտանիքներով գնում ենք, գալիս ենք, յարեթ հաց ենք ուտում, չունենք, բայց մի կտոր հաց յարեթ կիսում ենք, դեհա հիշում եմ, իհարկե, լավ բար օրեր էին, ես գիտես ինչքան հաց ունեմ ես հիմա, բայց այդ օրերը չունեմ, ամեն ինչ կտայի, որ այդ օրերը ունենայի։ Դու այսօր քո կողքինի կողքը նստած ես, դու օրտնված ես։ Դու այս դալիճում ես, դու օրտնված ես։ Դու հանգիստ շնչում ես, դու օրտնված ես։ Դու քայլելով եկել ես, քեզ չեմ բերել, դու օրտնված ես։ Եկ գնահատենք այն, ինչ որ ունենք, եւ այդ գնահարժեքի մեջ, այդ արժեքի մեջ եկ գոհանանք Աստծուց, որ ամանդե։ Օ, եթե ես ճող նստած լինեի մի դիվանին, հաստատ կգոհանայի Աստծուն, ոչ ոչ, սուտն Սատանայի։ Մի մարդ ինձ ասեց, եթե ես Հայաստանից հաստեմ Եվրոպա, իմ կյանքը կփոխվի, ես տիրոջն եմ ծառայելու։ Այս վերջերս իան հանդիպեցի Հայաստանում, ասի հասար Եվրոպա ու, ասեց, Եվրոպան ապրելու տեղ չի, գալիս եմ Հայաստան։ Ես մարդ ինչ որ ունի, կարա չգնահատի։ Ինչ որ դու ունես, կարաս չորակավորես։ Ինչ որ դու ունեք, կարաս ուղակի նայես, ես կգնամ ընտեղ, ինչ որ մի բանին հասնելու համար, մի ձգտի հասնելու ես իմ ինչին, եթե դա չի գալիս քո կյանքում։ Երկրորդ օրինացից 28-րդ գլխի առաջին խոսքն ասում է, որ քո օրտնությունները կգան ու քեզ կհասնեն։ Երբ որ ես չգիտեի եղբայրը, որ խոսալու է դալիճի մասին, ես ասեցի, հետո փոխվավ, հա, ես չգիտեի, որ դուք հավաքում եք զոհաբերություն, ես կանգնած էի ընդեղ իմ համար, ու Տեր ինձ խոս տվեց, ու ես տեսիլք տեսա, գիտես, հետո ասեցի, վաո, Տեր ասված, դու զարմանահրաշք ճաշակ ունես, գիտես, ես տեսա մի հատ փաթեթ, սիրուն, բորդոյով փաթաթված, ասենք, հա, մուկ բորդո գույնի, ու վրեն կարմիր գույնի բանտիկ էր, այդ է այստեղ էր։ Երբ որ ես հարցրեցի տիրոջը, ինչ ասա, Տերն ասեց, սա իրենց շենքն է, որը իրանք չեմ վաստակելու, դա գալու է։ Դու մտածում ես, օհ, ես պետք է հասնեմ մի բանի, Տեր արդեն որոշել է։ Եվ որ դու կառուցում ես Աստոտունը, Աստված կառուցում է քո տունը, գիտես ինչ Աստո կառուցելը, Աստոտունը կառուցելը, քանի՞ց են ստեղ առաջի անգամ եկել։ Կա մարդ, որ առաջի անգամ եկել այստեղ, կանգնի, խնդրում եմ, դարած գաս ստեղ։ Հիմա կասես, համ առաջի անգամ եկա, համ էլ խայտառակ եղա։ Արի, արի։ Արի քույրիկ ջան,
El ca am asfura arăci încă mai gând. Te mânața te lartă în dărcăre aici ați răți în vahit. Aristă. Bare des. Ies mă cărtușinăm, nu? Du has mă gândesc. Ari has mă gândesc. Ari gortune în canel. Ինչ է քեզ բերեց ստեղ առաջ անգամ այսօր? Ասուսերը, դժվարությունները կյանքի հանդեպ. Իմ կարծիքով առաջինը սերը. Մենք ասում ենք, չես գնալու, մնալ ես կողքս. Այսօր երկուսով ենք քարոզելու, ես ու դու. Գիտես, մենք ասում ենք, մենք ուզում ենք կառուցենք ասոտունը. Ուզում եմ հարցնեմ. Ասոտունը, տան քարերը, այս ձևի քարեր են, թե այս ձևի քարեր են։ Քանի՞ց են ձեզանից ուզում կառուցեն ասոտունը հիմա, ինչ հասկացաք դուք։ Այս ձևի քարերն են։ Եկ այս ձևի քարերով կառուցենք այն, որը դժողքի դռները չեն հաղթելու։ Aleluia. Ես ուզում եմ աղոթեմ կամար, կարամ աղոթեմ, հա? Aleluia. Խոսն ասում է, եթե սրտով հավատաս, գիտես մարդ եկել է այսօր, գիտես, ես հիշում եմ, որ մենք գնում ենք ծառայության Փարոսի անտառում, ով է հիշում Փարոսի անտառը, ով է եղել ընդեղ, ով Ռիտան, մի քանիսը, մենք չգիտենք ով է քարոզելու, չգիտենք ով է երգելու, անկեղծ եմ ասում, ոչ մի բան չգիտենք, բայց իր նման Աստծո սերը սրտներից, գյուղից, մի 100 կիլոմետր հեռու, այն ամառվա շոգին գնում ենք, որովհետև այն սերը, ոնց որ Իանա բերել այսօր այստեղ, մեզ տանում էր այդ Փարոսի անտառը։ Եթե այսօր մենք ուզում ենք ընդունել դա մեր ներսում, դա շարժելու է քո կյանք, տեղից տեղ, հալելույա։ Խոսն ասում է, եթե սրտով հավատում ես ու շուրթերով Հիսուսին ընդունես, դավանես Հիսուսին որպես Տեր ու Փրկիչ, կյանքդ կփրկվի։ Եկ բարձրացնենք մեր ձեռքերը իր հետ միասին, բոլորս աղոթենք, հալելույա։ Գիտես ինչքան մեծ ուրախություն է, որ այսօր մեկը եկել է Քրիստոսի խոսքը լսելու, եկել է Աստուն, Աստուծո սերը ունենալով հանդերձ։ Father with all kingdom God, in the name of Jesus, Lord, and Father comes, listen, Father, lay in God. Ասա ինձ հետ, Հիսուս, ես գոհանում եմ քեզանից, Հիսուս, ես գոհանում եմ քեզանից, որ խաչի վրա, որ խաչի վրա, իմ համար կյանքդ տվեցիր, ներելով ինձ, բժշկելու համար, ազատագրելու համար, եւ այսօր երկնքի առաջ, եւ բոլոր վկաների առաջ, եւ բոլոր վկաների առաջ, ես քեզ ընդունում եմ, ես քեզ ընդունում եմ իմ կյանքի մեջ, իմ կյանքի մեջ, որպես Տեր ու Փրկիչ, որպես Տեր եւ Փրկիչ։ Father, calm the living Jesus, the crown of God. Even Kurdi, Howard. Yeah, that's it. Մերսի շատ աղոթքի համար եւ ուզում եմ ասել այս աշխարհում որ ապրում ենք դաժան ու անգութ ես ունեի ամեն ինչ բայց հասկացա որ դա ոչինչ է միայն Աստված Ես ունեմ 10 րոպե, ուղիղ 10 րոպե, գերմանական է մեր ժամը, մենք չենք կարող ուրիշ բան անենք, գիտես, Գերմանիայի մեր ծառայությունը ժամով է, այս ժամը մոտիկանում է, պետք է թողես գնաս,
Եթե հովիվ այսօր հրճակեր, ասեր ձեզանից ամեն մեկը թող մի հատ տուֆ քար բերի, քանիսը կբերեին։ Բոլորս կգնայինք, կառնենք մի հատ տուֆ քար, չէ՞, ու կբերեինք։ Ծառայությանը կգանք տուֆ քարերով։ Չէ՞։ Իսկ քանիսը կարան բերեն այդպիսի քարեր, որ այստեղ էին։ Դու կարող ես լինես այդ մեկը։ Հալելույա։ Մի անգամ ես նստած էի, մտածում էի շենքի շինարարության մասին, ու տերին ինձ մի բան ասեց. Իմ ժողովուրդն է սարքելու իմ տունը, ոչ թե դու։ Ու ես ապշեցի, ասեցի, մեզ ընկած բան եմ գալիս, ես տարբերակներ եմ գտնում, ես աղոթում եմ, ես թակում եմ, դեն ասեց, դու իմ ժողովրդին բեր, իմ ժողովրդն է։ Գիտես, այսօր այնքան շենքեր կան, որոնք դատարկ են, այնքան տեղեր կան, որ ուղղակի փակ են, մեծ շինությունը, բայց հոգին չկա դատարկ։ Ես դեմ չեմ այն տեսիլքին, որ կա ձեր հովի սրտի մեջ, իհարկե դա տիրոջից է եկել և տերը շարժելու է քեզ, բայց եկ բերենք կենթանի քարեր, որտև տերը կառուցում է յատունը կենթանի քարերով։ Հալելույա։ Մինչև որ կանցնեմ աղոթքին, աղոթելու եմ, գիտես, մի տղա կար, որ ուներ երկու հաց ընդամենը, Հիսուսի հետևից գնացել էր, պատկերացրեք, անապատ, չոր, ինչ-որ տեղ էր գնացել, որ տեղա Հիսուսը գնում, այդ տղան գնացել էր Հիսուսի հետևից, մայրը հոգացել էր իր համար, դվել էր հաց, հինգատ հաց, երկուատ ձուկ, չէ ընդամենը, շատ բան շատ չէր, իր համար նորմալ էր, ինքը հաշվարկել էր, չմտատես հինգը բուխան կա, որովհետև այն ժամանակ չկային բուխան կեք, կային լիպյոշ կեք, լավաշի նման, կլոր, քառակուսի չգիտեմ, հինգը կլոր տենց, հինգ այդ դուռում կանի տղես կուտի ճամփին, չի սովածանա։ Բայց խնդիրներից մեկը, գիտես ինչն էր, խնդիրներից մեկը նա էր, որ ձուկը հոտ ունի, հա, ձուկը հոտ է, ձկի հոտը ահավոր է, երեխան վերցրել էր իապայոկը տնից, գնացել էր Հիսուսի հետևից, ժողովուրդը սոված էր, բայց հոտ էր գալի մի տեղից։ Լավ էր, որ աշակերտները շուտ էին կրահել, շուտ էին ըմբռնել, ու որ տեղից է հոտը գալի։ Ես չեմ ուզում հավատամ, որ միակ այդ տղան էր, որ ուներ ինչ-որ ուտելու բան, պրոստը յանից հոտ էր գալի։ Մի անգամ Աբովյա Երևանից պետք է գնայ Նորհաճան։ Մի մարդ էր նստած ավտոբուսի մեջ, տարիքով մարդ, մոտ մի 80-ից ավել, ձուկ էր առել, փոքր սիլոտկաներ, այդ շոկ ժամարվա շոքին, մեկ էլ բացեց, սովեց, ընթացքում բացեց, մեր գուաստը կերավ, հետո փակեց, կողքի նստողը միանք, ավտոբուսի մեջ տեղ չկար, կողքի նստողը միանք հանց բեր կեցավ ու գնաց ուրիշ տեղ, քիթը բռնելով, ահավոր հոտ էր, ընթացքում մի հատ էլ բացեց, էլի կերավ, այդ տարածքում սկսեց մարդ չլինել, այն բոլոր կողմերը խսկված էին, մինակ մարդիկ փնթփնթալով նայում էին, այս մարդը ինչ ժամանակ գտավ սիլոտկա ուտելու։ Գիտես, այդ ձևի հոտ էր գալի այդ տղայի հացից, այդպես հոտ ուներ, և զգացել էին, և կար կարիք, կար կարիք, կար մեծ կարիք, կարիքը գիտես ինչում էր, մասան սոված էր,
Mi ban vor Սուրբ Հոգին այսօր անելու է։ Դուք որպես եկեղեցի նման եք այդ հացին ու ձկին։ Գիտես ինչ անում Աստված։ Պոկելու է ձեզ։ Պոկելու է։ Պոկելու է։ Որտև սովածները շատ են։ Սովածները ենքան շատ են։ Դուք հավաքված եք ստեղ, ենքան լավ է ձեր համար։ Բայց գիտես ինչքան սովածներ կան։ Ինչքան մարդիկ կան հասմիկի նման։ Ինչքան մարդիկ կան։ Դեր այսպես պոկելու է ձեզ։ Օ, հալելույա։ Դեր գիտի ինչ անելու։ Դերը պոկելու է, ոչ թե դերը բաժանում է, դերը այն օծությունը, որ ձեզանում կա, տարածելու է, տարածելու է, որտև կա սով, դերը տարածելու է։ Դուք նայում եք ձեր ռեգիոնին, Աստված հոգու մեջ բարձրացնելու է քո աչքերը, որ դու տեսնես Հայաստանը և Հայաստանի դուրս, դերը տարածելու է։ Պատմում է Ռուսաստանի մասին, մեքենայով, դերը տարածելու է, դերը տարածելու է դոցությունը։ Գիտես ինչի, որտև կան սովածները։ Կան ենքան մարդիկ, որոնք խավարի մեջ են ապրում։ Կան ենքան մարդիկ, որ չգիտեն ինչ անեն։ Կան ենքան մարդիկ, որ ունեն շատ ունեցվածք, բայց չգիտեն ինչ են այդքան դժբախտ, ինչ են այդքան ցամաքած։ Ունեն մեծ շինություններ, ունեն չող տներ, չգիտեն ինչի երեխան գործի։ Հեր ասում է, լսի, քո համար եմ արել, ինձ պետք չի քո արածը, քո համար սա եմ արել, կյանքս եմ դրել, շատ ինձ հարցրել ես, ձերջերս մեկը, մի երիտասարդ հորն հարցրում է, հորն ասում է, որ իմ համար տուն ես սարքի, ինձ հարցրեցիր։ Չէ, ինձ պետք չի քո սարկած տունը, ինձ նայում էի հոր աշկերին է, ցավը, տառապանքը։ Գիտես ինչ կան մարդիկ ունեն, բայց չունեն այն, ինչ որ դու ունես այսօր։ Դերը պոկելու է, այն օծությունը, որը քեզանում է, դերը պոկելու է, եկ ոտքի կանգնեմ։ Խնդրում եմ փառաբանության խումբը թողա, դու արդեն եկել ես, դեր օրդնենք ես։ Քանիսը վերապրեցին, որ շղթաներ ընկավ։ Մենք աղոթում է ես հարբեցողության այդ ոգու դեմ։ Դու տեսնել ես, քանիսն են ձեզանից վախով այսօր եկել ծառայության, տնեցիներից հալածանք ունեն, գողտ ու վախով եկել են ստեղ, կա մարդ, որ վախով եկել, կա ինչ-որ մեկը, չէ, ով, դու վախով ես եկել, հալածում են, հալելույա, հիմա պարձեք ու ձերքերը, Him I am and come the living Jesus. In and crawl free human Father. Descend I'm on for him in the name of Jesus, Lord God. Hallelujah. Glory, Father, friend. In and cross and thank you, Jesus. Holy, holy, holy. Եկ երկր պագենք տիրոջ. Եկ երկր պագենք. Sin I'm for even. Sin I'm for even. Oh.
սրջիտ մոտի Քո սիրով է սերջ Հայաստանում գումարը կարող եք փոխանցել Հայ Էկոնոմ Բանկի հաշվեհամարին, նշելով ստացող կյանքի խոսք եկեղեցի, նպատակ, նվիրատվություն։ Հնարավոր են փոխանցում կատարելու այլ հասանելի միջոցներ, առցանց, բանկային քարտի միջոցով և վճարային տերմինալներով։ Անհրաժեշտ է բացել Հայ Էկոնոմ Բանկի պատուհանը, նշել եկեղեցու հաշվեհամարը, մուտքագրել գումարը։ Աստված առատապես օրհնի ձեզ։